Ֆրանսիայից, Լեհաստանից, Իրանից, Ռուսաստանից Ժիրայր Դադասյանը թվարկում է երկրները, որտեղից հյուրեր է ընդունում այս օրերին։ Շատ կարևոր էր, որ մենք կարողացանք այս տարի մեր ծրագրում ունենալ Լեհաստանից Վրոցլավի մնջախաղի թատրոնը։ Գնալու են Ծաղկաձոր, այս տարի էլ Լեոնիդ Յենգիբարյանի անվան մնջախաղի միջազգային 7-րդ փառատոնի հիմնական ծրագիրը այնտեղ է անցկացվելու, նաև Դիլիջանում ներկայացում կլինի։ Ափսոս, պետական թատրոնի սեփական շենք գնալ չեն կարող, թատրոնը դեռ անտուն է։ Մի փոքր գնանք ավելի դանդաղ, բայց հիմնավոր և վերջնական հարցի կարգավորման ճանապարհով։ Մեծ հույսեր ունենք, որ և շենքի հարցում, և հետագայում, այդ պրոյեկտները անելու ժամանակ, և կրթական, և բազմաթիվ, մենք ունենք մեծ նպատակներ, որ պիտի իրականացնենք։ Հավանաբար սեպտեմբերի կեսերին պարզ կլինի, մնջախաղի թատրոնը շենք կունենա, թե ոչ։ Ամեն ինչ անելու են, որ շենքի համար ընտրված վայրը պահպանվի, ասում է նախարարի տեղակալը։ Դադասյանը նախընտրում է սրա մասին հետո խոսել։ Այս օրերին ավելի հաճախ փառատոնի մասին է մտածում, դրա ապագանել է հարվածի տակ։ Սուբյեկտիվորեն, իհարկե, ես մեծ ցանկություն ունեմ, որ փառատոնը դեռ երկար տարիներ գոյատևի և լինի շարունակական և երբևէ չընդհատվի փառատոնի իրականացումը։ Օբյեկտիվորեն կա դրամաշնորային կարգ, որ բոլոր նախագծերը անցնում են մրցութային դրամաշնորային կարգով և հանձնաժողովն է որոշում, թե որ նախագծերն են հաստատվում այդ տարի կամ հաջորդ տարվա համար։ Այս տենդերների հարցը շատ մուրջ հարց է, և ես կարծում եմ, եթե հանկարծ ինչ-որ ձևով չփոփոխվի այդ խնդիրը, հավանաբար մենք հաջորդ փառատոնը չենք դիմի։ Խոսքը մնջախաղի միջազգային 8-րդ փառատոնի մասին է, իսկ 7-րդին Ծաղկաձորում արդեն սպասում է հազարից ավելի հանդիսատես։ Այսինքն տրամադրություն ստեղծելու և այսպես մի տոնի վերածելու խնդիրել է լուծում փառատոնը, և մենք փորձում ենք բազմազանությունը ապահովել տարբեր երկրներից ժամանող մեր մասնակիցները։ Այստեղ գալուց առաջ ծանոթացա Լեոնիդ Յենգիբարյանի արվեստի հետ, նա, կարող եմ ասել, մնջախաղը ստեղծողներից է։ Արգենտինացի Պեդրո Լեսերը երազներ է բերել Հայաստան։ Մի քանի օրից Լեհաստանից կժամանի նաև Հենրիխ Թոմաշևսկու անվան թատրոնի անձնակազմը։ Ծաղկաձորում Մեմի տոնը այս տարի կկայանա։ Թերեզա Կադայևչյան, Հովհաննես Իշխանյան, Հայլույս։